երբ սատանայի եւ Աստծո միջեւ հավասար համարյա թե ուժերի ինչ որ մի հատ աստիճան են գտնում, բարու եւ չարի կռիվ են, դե Աստված սատանայի հետ կռիվ չունի, բազմիցս ասել է։ Մի փորձեք սատանային բերել նրա դաշտ եւ ասել Աստված կռիվ ունի իր հետ։ Ոչ, նա ընդամենը ծառայ է, ինչպես քիչ առաջ լսեցինք, ոգին գնում է, հարցնում է, իրավունք է ստանում եւ այլ եւ այլն։ Հետևաբար Աստված երբեք ու երբեք կռիվ չունի, այլ նրա զորավորների գլխավորը Միքայելը իր հրեշտակներով ա, որ այդ ամբողջ գործառույթները իրականացնում է։ Աստված իր տեղում ա մնում, երբեք նա կարիք չունի, որ հակառակորդի հետ ինչ որ կռվի մեջ մտնի, բայց այսօր բարու եւ չարի այդպես աստվածության գաղափարներ են քարոզում ինչ որ մեկերը։ Եվ կարծես թե մի հավասար նժարների վրա են դնում եւ նրանց կռվելիս տեսնում։